Մենք համոզված ենք, որ մեր տեխնիկական առաջադրանքներով ճիշտ ենք նկարագրում այն, ինչ որ մեզ պետք է։ Կառուցվածքի իմաստով, այո, պարոն վարչապետ, որտեղ անցյալ տարի զգալի աշխատանք ենք արել հենց դպրոցական շենքերի կառուցվածքը հասկանալու, թե մեզ քանի սենյակներ են պետք լաբորատորիաների համար և դասասենյակների համար, հաշվի առնելով նաև կրթական գործընթացի պահանջները։ Այդ իմաստով վերջին ճշգրտումը, որ իրականացրել ենք, վերաբերել է մարզադահլիճների չափերին, որտեղ նախ բոլոր մարզադահլիճները մեկ ստանդարտի բերելու խնդիր ունեինք, և երբ որ նոր է կառուցվում, դա հնարավոր է իրականացնել, վերակառուցման դեպքում է, որ շենքի կոնկրետ իրավիճակից կախված, հատկապես Երևանի դպրոցներում կհիշեք, որոշ դպրոցներ այցելել ենք, որ մարզադահլիճների չափերը այնպիսին են, ինչքան որ տարածքը հնարավորություն է տալիս, բայց վերջին մեր նախագծման հետ կապված ճշգրտումը եղել է մարզադահլիճների չափերը, որտեղ նաև պլանավորված են այդ տրիբունաների հատվածը, որը նաև մեր նախորդ քննարկումների ժամանակ խոսել էինք, որ հատկապես խոսքը վերաբերում է կրթահամալիրներին, որոնք պիտի գործեն նաև որպես համայնքային կենտրոն, այդտեղ լինի։ Գիտեն Անդրեասյան, ներողություն եմ խնդրում, դուք մի քիչ մակրո մեծ մասշտաբի մասին եք ասում, բայց ես հիմա ուզում եմ պատուհանին անդրադառնամ, պատուհանին, ծորակին, ցնցուղին, հիմա գնանք, մենք համոզված ենք, որ ես համոզված եմ արդեն, որ մենք չենք կարողանում նկարագրել, որովհետև մենք այդ կարողությունները չունենք, որ մեզ այս պատուհանն է պետք։ Դե գնում ենք պատուհանա դրել, ձեր ուզածը պատուհան չի, հա պատուհանա, ես հա դրել ենք, պատուհան չի, հա պատուհանա, բայց արանքից փչում է, կամ չգիտեմ, տեսքը այն չի, որակը այն չի, և այստեղ ամեն պրոբլեմները։ Իսկ կան արդյոք աշխարհում մասնագետներ, ովքեր կարող են ճշգրիտ նկարագրել այն ծորակը, որը մեզ պետք է։ Այո, կան այդ մասնագետները, բայց իրանց պետք է, ասենք, ամիս տալ, օրինակ, մի միլիոն և ավել դրամ աշխատավարձ։ Մինչև այս հարցը չլուծենք, սենց ենք գնել, համեցիք։ Պարոն վարչապետ, ինչ որ պարոն Մուրադյանը նշեց, մենք իհարկե գործնական մեր խնդրի մասին եթե ամեն անգամ խոսում ենք խորհրդակցությունների տարբեր առիթներով, միայն Շիրակի մարզում չի, կան նաև Երևանում ավարտին մոտ դպրոցներ, որտեղ նույնիսկ մեկ կառույցում նույն կապալարոյի կողմից տեղադրված են եղել երկու տարբեր որակի պատուհաններ կամ դռներ։ Ոնց լուծել այդ խնդիրը, ցավոք ճիշտ եք ասում, տեխնիկական նկարագիրը մրցույթի պայմաններում առաջին հայացքից թվում է, որ պետք է երաշխավոր էր որակը, բայց հենց մետաղապլաստ է պատուհանը նաև, որ երևի շատերը կհամաձայնվեն, անգամ մեր անհատական շինարարությունների ժամանակ պետք է շատ բծախնդիր ձևով դրա որակին հետամուտ լինել, որ համապատասխան էր չփորոշիչներին, և գործընկերները, և քաղաքաշինության կոմիտեի, և տարածքային զարգացման հիմնադրամի իհարկե տարբեր գաղափարներ ներկայացրել են քննարկման ընթացքում, մինչև մենք ես վերջին անգամ քննարկում ենք, կարող ենք կենտրոնացնենք այդ տիպի գնումները, որ ստանդարտին են, չգնանք տարբեր դպրոցներում տարբեր բաներ տեսնենք, բայց դա այլ հարակից հնարավոր բացասական հետևանքներ ունի։ Կենտրոնացումը նշանակում է մեկ մրցույթով մեկ մատակարարի հետ գործ կունենանք, դա կառաջացնի այն զգացողությունը, որ շուկայում արդեն արտադրողների կամ մատակարարների շրջանում մրցակցության բան ենք ստեղծում, դժվարություններ, հետևաբար լավ լուծում, այս պահին դեռ չենք գտել, բայց այդ մասին մտածում ենք, այդպես բաց խնդիր է դա, պարոն վարչապետ, հեշտ լուծելի խնդիր չի, ինչ-որ մի բան մի քայլ արել ենք, որ գնանք դեպի ստանդարտացման ուղղությամբ, երբեմն դեպքեր կան նույնիսկ, որ մեր պատվիրատուները կապալառների հետ աշխատանքի ժամանակ ստիպված են լինում, ասեն դու բեր երեք օրինակ ցույց տուր, մենք ասենք, թե դրանցից որը կարող ես որակի տեսանկյունից տեղադրել, որ հետո խնդիրներ չլինեն, բայց դա նշանակում է, որ մեր պատվիրատուները մտնեն ամեն մի դպրոցի շինարարության ընթացքի մեջ և փորձում են կալարուի հետ միասին դեպք-դեպք համաձայնվել կամ չհամաձայնվել, սա էլ ինչ-որ տեղ վարչարական պրոբլեմներ առաջացնող հարց է։ Իմ կարծիքով այն աշխարհի այն հատվածը, որը մետաղապլաստի պատուհան երևույթը ստեղծել է, ինքը տեխնիկական պարամետրեր ա դրել, ասելա պլասմաս, ու կողքը գրելա կոտ, դրելա փական, ու կողքը գրելա կոտ, հիմա այդ մեր ամբոշ խնդիրն են ա,
vor meng mer խոսակցական մեր իմացած բառապաշարով ուզում ենք նկարագրենք տեխնիկական պարամետր։ Ուզում ենք նկարագրենք պատուանը լավնա թե լավը չի։ Ինչով լավը չի պատուանը։ Հետո ավելին ասեմ, որ շատ սեղան կգնան դատիկը տան, կասեն հեսա բերել ենք լավ պատուանը, տեսեք պատուանը բացվում է, փակվում է։ Միջդեռ մենք երբեք մենք պետքա մեր պրոբլեմը տեղը որովհետև մենք ասում ենք եկեք տեխնիկական առաջադրանք գրեք։ Գալիս են գրում։ Մի քիչ կսրեմ, բայց խորանանք տենց է։ Գալիս են գրում։ Լավ պատուհան, մեսրոպատար, ոսկեղենիկ հայերենով գրում են լավ պատուհան։ Մեզ պետք ու բոլորը կարդում են, մենք էլ ասում ենք ինչ լավ տեխնիկական առաջադրանք է, գրած է լավ պատուհան։ Պետք է մենք տեխնիկական առաջադրանքը գրենք ընդ որ հազար ներողություն, բայց ոսկեղենիկ մեսրոպատար ոչ մի բառ չգրվի։ Գրվեն կոդեր, թվեր, որ մենք կարդանք չհասկանանք, բայց մասնակը կարդա հասկանա։ Հետո տանենք, տեսնենք, ես այն պատուաննա, որ մենք ուզում ենք, թե այն պատուաննա, որ այն պատուանը չի, որ մենք ուզում ենք։ Բայց որպես ենք սա անենք, մեզ պետք է մասնագետ, որ այս լեզուն գիտի։ Մեր մոտ այդ մասնագետները կամ չկան, կամ քիչ են։ Ստեղից է պրոբլեմը։ Ասենք, երբ որ մենք ասենք լավ պատուհան, մենք ստանալու ենք վատ պատուհան։ Դեպքերի 90%-ում։ Որտեվ տեխնիկական աշխարհը այս լեզուն չի հասկանում։ Տեխնիկական աշխարհը ունի իր լեզուն, իսկ մենք այդ լեզուն չգիտենք։